Պետք է փորձել երկխոսություն սկսել հաղթող կողմի հետ, որքան էլ դա ծանր լինի։ Խոշոր մասշտաբների պատերազմներից վերականգնված գրեթե բոլոր երկրները անցել են այս ճանապարհով։ Երկկողմ դիվանագիտական հարաբերությունների հաստատումը կարող է փոխել սպասվող հեռանկարները։ Երկու տարի առաջ մենք արդեն իսկ հնչեցնում էինք, որ և պարոն Ծառուկյանը, և մեր պատգամավորները բոլոր ոլորտներով հնչեցնում էինք հստակ խնդիրները, և ի պատասխան բոլոր մեր հնչեցրած հստակ խնդիրներին գրեթե կամ պատասխան չէինք ստանում, կամ մոտավորապես այսպիսի մի իրավիճակ էր ստեղծում, մենք բոլորից լավ գիտենք, ինչ ենք անում, լավ ենք անում, ու բաբշե մի խառնվեք, մոտավորապես սա էր։ Այո, ազգային անվտանգության խնդիր այսօրվա իշխանության շուտ ապույտ հեռանալը։ Այո, սա առանց ոչ մի չափազանությունների, քանզի տեսեք, օրինակի համար, հա, աշխարհաքաղաքական Թուրքիան կուտակում է զորքեր Նախճևանում, Ադրբեջանում և անմիջապես Թուրքիայում, Միգդիրում, կուտակում է, գետ մեկ անգամ, ինչ-որ վերլուծություն կարդացել եք իշխանության կողմից կամ ինչ-որ մի, չգիտեմ, մտահոգություն։ Թուրքիայի և Ադրբեջանի մասով ես լսել եմ այս միանցվա ընթացքում միայն կիսահրճվանքով, սենց ինչ լավա, որ ոչ թե լավա, գիտեք, սխալ չձևակերպեմ, հանկարծ ոչ մեկին չվիրավորեմ, այն ու ամենայնիվ ինչ-որ շուկաներ կբացվեն Թուրքիայի Ադրբեջանում, չգիտեմ, բաներ կլինեն, համագործակցություններ կլինեն, Ժորջան, չի լինի, ձեզ մի հատ գաղտնիք բացեն, ոչ թուրքերը, ոչ էլ ադրբեջանցիները ես վերջնանպատակին չեն հասնի, ու ոչ մի քայլ չեն կատարի, որը թույլ կտա Հայաստանին կամ Արցախին ինչ-որ մի ձև իրենց իրավիճակը բարելավել, դա իսպար բացառված է։ Նիկոլ Փաշինյանի հրաժարականը պահանջում են խորհրդարանում ներկայացված բացի բնականաբար իր քաղաքական ուժից, մյուս երկու քաղաքական ուժերը։ Նիկոլ Փաշինյանի հրաժարականը պահանջում են Հայաստանի արտախորհրդարանական բոլոր քաղաքական ուժերը։ Նիկոլ Փաշինյանի հրաժարականը պահանջել է Հանրապետության նախագահը։ Այսօր ամենայն հայոց կաթողիկոսը և առամարաչի կաթողիկոսը պահանջել են Նիկոլ Փաշինյանի հրաժարականը և հորդորով դիմել են Նիկոլ Փաշինյանի խոհեմությանը, կոչ անելով դար հրաժարական։ Նիկոլ Փաշինյանի հրաժարականի օր առաջ պահանջով հանդես է եկել Գիտությունների ազգային ակադեմիան, բնականաբար իր ողջ գիտական խորհրդով։ Նիկոլ Փաշինյանի հրաժարականի պահանջով հանդես է եկել Երևանի պետական համալսարանը։ Նիկոլ Փաշինյանի հրաժարականով հանդես են եկել մտավորականության, հասարակական կազմակերպությունների բազմաթիվ ներկայացուցիչներ։ Ամեն օր Նիկոլ Փաշինյանի հրաժարականի պահանջով Հանրապետությունում, տարբեր մարզերում, Երևանում տեղի են ունենում բողոքի աննախադեպ ակցիաներ։ Հենց այս պահին, երբ մենք ձեզ հետ նստած քննարկում ենք մեր օրակարգի հարցերը, Հանրապետության տարբեր բնակավայրերում, մարզերում, ուրեմն ապակենտրոն, բնականաբար նաև Երևանում, ապակենտրոն ակցիաներ են տեղի ունենում, բողոքի, ուրեմն անհնազանդության ակցիաներ են տեղի ունենում Նիկոլ Փաշինյանի հրաժարականի պահանջով։ Հիմա հարցս ուղում եմ Հանրապետության վարչապետին և ակնկալում եմ պատասխան ոչ իր խոսնակից, սա հանրային պահանջ է, թե ոչ, պարոն Փաշինյան, հիմա դուք այս կառույցները, այս ինստիտուտները պետական երկու վեհապարներին, ովքեր դիմեցին ձեզ հորդորելով չգնալ, չտանել երկիրը ցնցումների և ասելով, որ ձեր հրաժարականը օր առաջ կարող է երկրում վերականգնել հանդուրժողականության մթնոլորտը, որպիսի մենք կարողանանք լուծել Արցախից այն, ինչ որ մնացել է, և Հայաստանի անվտանգության խնդիրը։ Հիմա սա հանրային պահանջ է, թե ոչ։ Սահմանների բաժանման հարցով կոչված են զբաղվելու երկու գերատեսչություններ՝ արտաքին գործերի նախարարությունը և պաշտպանության նախարարությունը, մեկը նետիվանագիտությամբ, մեկը ռազմական տեղակայմամբ, բայց այս փուլում երկու գերատեսչություններն էլ ըստ էության իրենց գործառույթները ամբողջությամբ չեն իրականացնում։ Հանրային կյանքը լրիվ կազմալուծված է, պետական կառավարման համակարգը իր առաքելությունը գործառույթները չի կատարում, օրեկան մենք կորցնում ենք $40 միլիոն համախառ ներքին արդյունք։ Մենք չգրված համատարած լոկդաունի մեջ ենք, համատարած լոկդաուն, ասինքն եթե բիզնեսը չգիտի, թե ինքը շարունակում է, թե չի շարունակում, փոխարժեքի կուրսը դեպի վերև գնում է, որևէ մեկը չգիտի, թե ոնց ենք կանգնացնելու, երկու անգամ կենտրոնական բանկը փորձեց դիվերս, ուրեմն փող նետի մեծ քանակությամբ տարադրամ դեպի շուկա, որևէ օգուտ չի տալի, որտեղ ենք մենք կանգնելու
պայմանը Նիկոլ Փաշինյանի գնալն է եւ քաղաքական մեծամասնության այստեղ նստած գործընկերների ճիշտ գնահատական վիճակին իր գործառույթներով։ Մենք պետությունը հասցնում ենք վերջնական կոլապսի, սոցիալական, ֆինանսական եւ այս բարոյալակման գործընթացը անպայման պետք է կանգնեցնել եւ այսօրվա ռազմագերիների այս քննարկումը, փակ քննարկումը, որ եղավ եւ կառավարության ներկայացուցիչ չկար, սա էլ ցույց է տալի, որ կոլապսը շարունակվում է, որտեւ իշխանությունը ճշմարտություն ասելու կամք չունի։ Եվ սենց բան սա նոնսենս է եղել։ Իմ գործընկերը ասեց, որ երկու կաթողիկոսներն են հանդես եկել, ուրեմն հանդես են եկել մտավորականներ, մշակութային գործիչներ, ելի են հանդես գալու, սակայն սենց բան չի եղել, որ տասնակներով համայնքապետեր հանդես գան կենտրոնական իշխանության կառավարության ղեկավարի հրաժարականի պահանջով։ Ի վերջո Սփյուռքի, Հայաստանի եւ Արցախի համար երբ է հայտարարվելու սկո օր։ Սիրելի հայրենակիցներ, արդեն իսկ ամբիոնից իմ գործընկերու կողմից հնչեցվեց մանրակրկիտ ներկայացնելով, որ այսօրվա փոփոխությունների Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ կառավարության փոփոխությունը այլևս հասարակական եւ համաժողովրդական հրամայական է եւ կառույցներ, տարբեր կազմակերպություններ, պետական եւ մասնավոր ընկերություններ թվարկելով եկեք հասկանանք ամենաառանցքային հարցերը մի փոքր ավելի մանրամասնելով։ Եկեք հարգենք ազգային ժողովը որպես ինստիտուտ, որպես խորհրդարանական երկիր, որտեղ երկու ընդդիմադիր խորհրդարանական ուժերը արդեն իսկ հիմնավորումներով ներկայացրել են ինչու համար պետք է վարչապետը հեռանա։ Այս իրավիճակին ձեր գնահատականը եւ պատասխանը ո՞րն է եղել։ Քաղաքական հետապնդումներ, հանրահավաքական կազմակերպում, Հայաստանի առաջի ընդդիմադիր քաղաքական ուժի ղեկավար Գագիկ Ծառուկյանին հարցաքննության են կանչում հանրահավաքից կես ժամ շուտ։ Սա քաղաքական, եթե հետապնդում չէ, ի՞նչ է։ Այլևս Հայաստանի Հանրապետությունում նոր իրողություններ են։ Պարոն Փաշինյան, դուք չեք կարող այս իրողությունները հաշվի չառնել։ Ես այս ամբյոնից արդեն հայտարել եմ եւ ասում եմ մեկ անգամ եւս։ Ձեր հրաժարականի գործընթացը կարող եք երկարաձգել, դրանով ավելի բարդացնելով իրավիճակը։ Եվ ձեր մեջ ուշ գտեք, ինչպես երկու տարի առաջ ժողովրդի առջև կանգնում էիք եւ հայտարարում էիք, եթե կլինի հասարակական ընդվզում եւ ժողովուրդը չուզենա, որ նա ղեկավարի, նա 15 րոպե ավել չի մտածի։ Կարծում եմ այդ 15 րոպե ժամանակը վաղուց լրացել է։ Թուրք-ադրբեջանական զորքերի հարձակումներին դիմագրավելու անկարողությունը պայմանավորված էր ներքին անհամաձայնություններով, որոշ պաշտոնյաների անպատասխանատու վարքագծով, բացակայում էր պաշտշաշ կազմակերպվածությունը։ Հասկանալի է, որ այս ամենը պատճառ հանդիսացավ անառիկ համարվող Շուշի քաղաք ամրոցի հանձմանը, ուստի և մեր պարտությանը եւ այն էլ ստորացուցիչ։ Արդյունքում ունենք հայրենազրկում, հայրենիքի զրկված մի ողջ ժողովուրդ, հազարավոր նահատակված քաջորդիներ, անհայտ թվով ռազմագերիներ, չճշգրտված սահմաններ, տագնապային տրամադրություն։ Այսպիսի կյանք դուք մեզ պարգևեցիք, պարոն վարչապետ։ Գրեթե մեկ ամիս է անցել պատերազմի թվացյալ ավարտից։ Մինչև այս պահը օրիցոր երկրի առաջ ծառայող խնդիրներն ավելանում են։ Չկա որևէ ոլորտ, որտեղ խնդիրների լուծման համակարգված որևէ գործընթաց տեղի ունենա։ Դուք ձեր ամբողջաշար քաղաքականությամբ վերեցիք այսօրվան։ Իսկ հիմա գիտակցաբար պետք է հեռանաք, որովհետև հայ ժողովուրդը իր կոտրված մեջքը շտկելու հույս եւ իրավունք պետք է ունենա։ Հայաստանի Հանրապետության հարգելի քաղաքացիներ, թասիբով քաղաքացիներ, թասիբով հայ ժողովուրդ, թասիբով զինվոր տղերք, զինվորների ծնողներ, թասիբով ազատամարտիկներ, թասիբով կամավորականներ, մի մեծ խնդրանքով եմ դիմում ձեզ։ Եկեք այսուհետ որևէ իշխանության, որևէ ղեկավարի մեր կուրքը չդարձնենք։ Առհասարակ իշխանությունների հանդեպ պետք է լցված լինենք պահանջատիրությամբ, ոչ թե սիրով։ Փոխարենը շատ, անասելի շատ սիրենք հայ զինվորին ու մեր հայրենիքը։ Այս տարի մեր պատմության ամենածանր էջերից էր։ Այս պատերազմում պայքարեց եւ զոհվեց մեր ազգի սերուցքը, ծաղիկը, որը դեռ բողբոջ էր։
Այն բողբոջը, ով 2.5 տարի առաջ հզոր երկրի տեսլականով ճանապարհներ էր փակում, որովհետև ուզում էր իսկապես Տերը լինել իր երկրի, ներեգություն եմ խնդրում։ Հուսամ մեր հետագա գիտակից վարքագծով արժանի կլինենք մեր հերոս տղաների 45 օր շարունակ տևած պայքարին։ Մեր սուրբ նահատակներ, ներեք մեզ, ձեր հիշատակի առաջ մեր պարտքը օր առաջ երկիրը շենացնելը պետք է լինի։ Հայազգը պետք է արժանի լինի ձեր չապրած գարուններին։ Մենք ձեզ հայրենիք ենք պարտք։ Եվ ուրեմն ի գործ, բոլորս պետք է դառնանք մեկ բրուցք, պետք է շենացնենք և ապրեցնենք մեր սուրբ հողը։ Այսօր ամենատարբեր աղբյուրներից մենք ստանում ենք տեղեկատվություն, որ Վարդենիս քաղաքի ռեստորաններից մեկում ճաշում են ադրբեջանցի զինվորականներ քաղաքացիական հագուստով, որ Վարդենիսի խանութներում ադրբեջանցի զինվորականները առևտուր են անում։ Իհարկե, ազգային անվտանգության ծառայությունը իրեն բնորոշ գործելավոճին համաձայն շտապեց հերքել այդ տեղեկատվությունը, սակայն բոլորս տեսանք, թե մեր պաշտոնական գերատեսչությունների հերքումները ինչ արժեք ու ինչ գին ունեցան մեր համար։ Մենք կորցրել ենք Արցախի 75%-ը։ Մենք այսօր ունենք ադրբեջանցու հետ սահմանակից դարձած և ադրբեջանցիների հետ դեմ առդեմ մի քանի մետրի վրա շփվող Սյունիքի և Գեղարքունիքի մարզի բնակիչներ և բազմաթիվ համայնքներ։ Մենք այսօր յուրաքանչյուր օր ականատես ենք լինում, ինչպես է սոցիալական մեդիայում, Տելեգրամի ալիքներում տարածվում մորթվող հայերի տեսանյութեր։ Ես ուզում եմ հասկանալ, թե որն է լինելու այն վերջակետը, այն վերջին կաթիլը, որը սթափեցնելու է իշխանություններին։